Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Նոյեմբերի 30-ին առցանց եղանակով տեղի ունեցավ ՀԱՊԿ անդամ պետությունների թմրանյութերի անօրինական շրջանառության հակազդման իրավասու մարմինների ղեկավարների համակարգող խորհրդի 23-րդ նիստը։ Նիստին մասնակցում էին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանը, քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ շտաբի ծառայողներ, ինչպես եւ ՀԱՊԿ անդամ պետությունների թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի իրավասու մարմինների ղեկավարներ։ Ողջունելով նիստի մասնակիցներին Արա Ֆիդանյանը կարևորեց միջազգային համագործակցությունը, մասնավորապես ընդգծելով թմրանյութերի անօրինական շրջանառության հակազդման իրավասու մարմինների ղեկավարների համակարգող խորհրդի դերը, որը կարևոր նշանակություն ունի ՀԱՊԿ անդամ պետություններում հակաթմրամիջոցային պայքարի համաձայնեցված ռազմավարության եւ համատեղ միջոցների մշակման ու իրականացման գործում։ Ելույթի իր խոսքում ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Սեմերիկովը բարձր գնահատեց սեպտեմբերի 24-ից 28 Հայաստանի Հանրապետությունում անցկացված ՀԱՊԿ կոլեկտիվ անվտանգության համակարգի ուժերի եւ միջոցների կառավարման ու ձևավորման մարմինների օպերատիվ ու մարտական պատրաստության համատեղ միջոցառումների պլանով նախատեսված Գրոմ 2021 համատեղ հատուկ հակաթմրանյութային գործողությունը, ընդգծելով կազմակերպչական այն մեծ աշխատանքը, որն իրականացրել էր հայկական կողմը։ Նիստի ընթացքում քննարկվեցին օրակարգով հաստատված բոլոր հարցերը։ Ելույթներով հանդես եկան նաև քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրաբիզնեսի դեմ պայքարի բաժնի պետ ոստիկանության փոխգնդապետ Վահան Հակոբյանը, նաև վարչության հատուկ նշանակության վարչության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Հայկ Մուրադյանը։ Հաստատվեց նաև 2022 թվականին համակարգող խորհրդի հերթական նիստը Հայաստանում անցկացնելու որոշումը։ Արագածոտնի մարզի Օհանավան գյուղը վերջին պատերազմին տվեց 6 զոհ։ Նրանց նաև իրենց կյանքը հանուն հայրենիքի զոհած բոլոր քաջորդիների հիշատակն է հավերժացնում օրերս Օհանավանում բացված հուշակոթողը։ Նոյեմբերի 27-ին Արագածոտնի մարզի Օհանավան գյուղում հանդիսավորությամբ բացվեց 44-օրյա պատերազմում հանուն հայրենիքի զոհվածների հիշատակը հավերժացնող հուշակոթող։ Ներկայ էին տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարներ, ոստիկանության զորքերի զորամասի հրամանատարությունը, զոհվածների հարազատները։ Տեր Արամ Քահանա Ասատյանի ձեռամբ կատարվեց խաչքարի օրհնության կարգ, ինչից հետո ներկաները ծաղիկներ խոնարհեցին հուշակոթողին, նաև հնչեցին հերոսներին նվիրված ստեղծագործություններ։ Նշենք, որ 44-օրյա պատերազմում Օհանավանը 6 զոհ տվեց։ Վախթանգ Կարապետյան ոստիկանության զորքերի ծառայողներ Արտյոմ Բալայան, եղբայրներ Գևորգ եւ Կարապետ Մելքոնյաններ, եղբայրներ Սամվել եւ Տիգրան Մելքոնյաններ։ Հուշակոթողի բացման արարողությունից հետո Հովանավանք վանական համալիրում տեղի ունեցավ մոմավառություն՝ ի հիշատակ պատերազմում զոհված բոլոր նահատակների։ Շաբաթներ առաջ մայրաքաղաքի Կուրղինյան փողոցում ապօրինի շինության ապամոնտաժման ընթացքում տեղի էր ունեցել միջադեպ, որը հասարակական հնչողություն ստացավ եւ դարձավ քննարկման առարկա։ Տեղի ունեցածի կապակցությամբ կատարվել է քննություն, որի արդյունքները ներկայացնենք տեսանյութում։ Հոկտեմբերի 13-ին լրատվական կայքերում, սոցիալական ցանցերում հրապարակվել էր մի տեսանյութ, որտեղ երևում էր, թե ինչպես են ոստիկանները բերման ենթարկում մի անձի, իսկ երեխաները լաց են լինում։ Հոդվածում նշվում էր, թե ոստիկանները քաղաքացու նկատմամբ կիրառում են բիրտ ուժ նրա երեխաների աչքի առջև։ Վերոգրյալի կապակցությամբ ոստիկանության ծառայողների գործողությունների իրավաչափությունը, նրանց կողմից կարգապահական խախտում թույլ տալու կամ չտալու հանգամանքները պարզելու համար ոստիկանության ներքին անվտանգության վարչությունում իրականացվել է ծառայողական քննություն։ Երևան քաղաքի Կուրղինյան փողոցի նշված վայրում կատարված զննությամբ պարզվել է, որ երեխաները գտնվել են ապօրինի շինության հետնամասում, որտեղից տեսանելի չէ շինության մուտքի դիմացի հատվածը, որտեղից քաղաքացիները բերման են ենթարկվել։ Ուսումնասիրությամբ պարզվել է, որ տեսագրությունում ոստիկանները բերման են ենթարկում ոչ թե երեխաների հորը, այլ տարածքում գտնվող մեկ այլ քաղաքացու։ Բացի այս, պարզվել է նաև, որ ապօրինի շինություն կառուցած անձը տեղյակ չի եղել, որ իր նախկին փաստաբանի կողմից ընդդեմ Երևանի քաղաքապետարանի հիշյալ հասցեի հարակից հողամասում կառուցված ինքնակամ շինությունն ապամոնտաժելու գործողություններից ձեռնպահ մնալու պահանջով Հայաստանի Հանրապետության վարչական դատարան ներկայացված հայցադիմումները մերժվել են։ Հակառակ դեպքում չէր խոչընդոտի կառույցի ապամոնտաժմանը։ Քննությամբ պարզվել է, որ ապօրինի շինություն կառուցած անձին բերման ենթարկած ոստիկանության ծառայողներն իրենց պաշտոնեական լիազորությունները չեն անցել։ Նրանց գործողությունների հետևանքով ինչպես նրան, այնպես էլ նրա անչափահաս երեխաներին անմիջական
կառավարության ֆիզիկական կամ բարոյական վնաս չի պատճառվել։ Պարզվել է նաև, որ բերման ենթարկված մյուս անձը չի ենթարկվել ոստիկանության ծառայողների օրինական պահանջներին, ուստի իրավապահները փորձել են տարածքից դուրս ուղեկցել նրան, սակայն վերջինս չի ենթարկվել ոստիկանների պահանջներին ու դիմադրել է, ինչից հետո բերման է ենթարկվել։ Փաստի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում հարուցված քրեական գործի նախաքննությամբ պետական ծառայություն իրականացնող պաշտոնատար անձանց կողմից ապօրինի շինություն կառուցած անձի նկատմամբ բռնություն գործադրելով զուգորդված իրենց պաշտոնեական լիազորություններն անցնելու հանգամանքը չի հաստատվել, ուստի որոշում է կայացվել քրեական հետապնդում չիրականացնելու եւ քրեական գործով վարույթը կարճելու մասին, ոստիկանության ծառայողների արարքներում պաշտոնեական լիազորություններն անցնելու հանցակազմի բացակայության հիմքով։ Վերոգրյալի կապակցությամբ ոստիկանության հիշյալ ծառայողների գործողություններում կարգապահական բնույթի այլ խախտման հանգամանքներ նույնպես ի հայտ չեն եկել, ուստի ոստիկանության ներքին անվտանգության վարչությունում իրականացված ծառայական քննության արդյունքները թողնվել են անհետևանք։ Կոչ ենք անում զերծ մնալ չճշտված տեղեկություններ հրապարակելուց եւ անհարկի շահարկումներ անելուց, այդպիսով անհիմն չվարկաբեկել ոստիկանության աշխատանքը, որը բացառապես ուղղված է օրինականության պահպանմանը։ Այժմ քրեական քրոնիկոն։ Հանրապետությունում քրեածին իրավիճակը վերահսկելի պահելու ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունները կանխելու նպատակ է հետապնդում ոստիկանության պայքարը քրեական ենթամշակույթի ներկայացուցիչների դեմ, եւ այդ պայքարը հետեւողական է, ամենօրյա ու շուրջօրյա։ Ոստիկանությունը շարունակում է հանցավորության դեմ ամենօրյա ռեժիմով հետևողական պայքար մղել իրականացնելով բազմաբնույթ ու ծավալուն միջոցառումներ։ Այս համատեքստում քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության եւ մարզային վարչությունների ու ենթակա ստորաբաժանումների ծառայողները տարբեր քրեական գործերի շրջանակներում մայրաքաղաքում ու մարզերում խուզարկել են ընդհանուր 5 ավտոմեքենա եւ 128 հասցե, այդ թվում այսպես ասած օրենքով գող եւ հանցավոր հեղինակություն համարվող անձանց։ Հայտնաբերվել են մարտական ատրճանակներ, տարբեր տեսակի հրացաններ, փամփշտատուփեր, տարբեր հրազենների ու տրամաչափի մի քանի տասնյակ փամփուշտ, սառը զենքեր, մահակներ, զրահաբաճկոններ, կեղծ թղթադրամներ, կորցված համարանիշեր, 24 գրամից ավելի մարիխուանա, հոգեմետ դեղահաբեր եւ այլն։ Հատուկ միջոցառման շրջանակներում ոստիկանության տարբեր բաժիններ բերման է ենթարկվել մի քանի տասնյակ անձ, այդ թվում այսպես ասած օրենքով գող եւ հանցավոր հեղինակություն համարվող անձինք։ Նրանցից մեկը Գյումրու բնակիչ 38-ամյա տղամարդը, որը բերման ենթարկվեց ոստիկանության Մուշի բաժին, հետախուզվում էր իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Ոստիկանությունը նույն հետևողականությամբ շարունակելու է հանցավորության դեմ տարվող ամենօրյա եւ շուրջօրյա պայքարը։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օրինականությունը պետության ու հասարակության բնականոն կենսապահովման անհրաժեշտ պայման է, կոռուպցիան կործանում տանող ուղի։ Կաշառք տալը քրեորեն պատժելի արարք է, իսկ մայրաքաղաքի պարեկներն առաջին անգամը չէ, որ ապացուցում են իրենց անկաշառ լինելը։ Կաշառք տալու քրեական հետևանքների մասին հետո, իսկ այժմ ներկայացնենք դեպքը։ Նոյեմբերի 26-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի 4-րդ գումարտակի 3-րդ վաշտի ծառայողները Սեբաստիա եւ Ռաֆու փողոցների խաչմերուկում նկատել են Mitsubishi Magnishի մեքենա, որի դիմապակին թաղանթապատ է եղել, բացի այդ մեքենան չի ունեցել ապապայմանագիր։ Պարեկները ցանկացել են փաստի առթիվ արձանագրություն կազմել։ Այդ ընթացքում Երևանի բնակիչ 24-ամյա վարորդը արձանագրություն չկազմելու համար պարեկներից մեկի գրպանում փող է դրել։ Պարեկները նրան կասկածանքով բերման են ենթարկել ոստիկանության Մալաթիայի բաժին, որտեղ նախապատրաստված նյութերն ուղարկվել են Երևան քաղաքի վարչություն հակակոռուպցիոն կոմիտե ուղարկելու համար։ Հանգամանքները քննությամբ պարզվում են։ Եվ դարձյալ պարեկային ծառայության մասին։ Հետևողական օրորի պրոֆեսիոնալ դարձող ու նաև ազնիվ աշխատանքի շնորհիվ է, որ բոլոր համեմատականները խոսում են պարեկային ծառայության արդյունավետության մասին։ Թե քանի կյանք է փրկվել նրանց աշխատանքի շնորհիվ հնարավոր չէ ասել, բայց փաստ է, որ ճանապարհին երթևեկության ամեն մի խախտում պարունակում է իրական վտանգ։
2021 թվականի հուլիսի 7-ից Երևանում ծառայության դուրս եկան պարեկները։ Նրանք եկան փոխարինելու ճանապարհային ոստիկաններին ու պարեկապահակետայիններին։ Պարեկների ծառայության առաջին օրվանից սկսած հնչում էին թե դրական եւ թե բացասական արձագանքներ։ Իսկ երբ արդեն անցել է որոշ ժամանակ, կարելի է վերլուծել, համեմատականներ անցկացնել ու կազմել կարծիք վերջերս կազմավորված ծառայության մասին։ Սկսենք ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ծառայությունից։ Հուլիսի 7-ից նոյեմբերի 28-ը պարեկները կազմել են վարչական իրավախախտման վերաբերյալ 54291 արձանագրություն, իսկ 2020 թվականի նույն ժամանակահատվածում մայրաքաղաքում կազմվել էր 36186-ը։ Տարբեր խախտումների համար պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 4000 տրանսպորտային միջոց, նախորդ տարի 2786։ Ոչ ցավ վիճակում տրանսպորտային միջոց վարելու համար կազմվել 1413 արձանագրություն, նախորդ տարվա 510-ի դիմաց։ Հաշվառման համարանիշերի հետ կապված 2562, նախորդ տարվա 813-ի դիմաց։ Առանց վարորդական իրավունքի վկայականի վարելու համար 3238, նախորդ տարվա 844-ի դիմաց։ Առանց ԱՊԱ պայմանագրի վարելու համար 4713, իսկ նախորդ տարի 519։ Համեմատելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ մի քանի անգամ գերազանցում են նաև գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու, երկրորդ շարքում եւ մայթի վրա կայանելու, մկեցված դիմապակիով վարելու համար արձանագրությունները։ Կարևոր է նաև նշել, որ նույն ժամանակահատվածում հետիոտնի կողմից ոչ սահմանված տեղով փողոցը հատելու համար կազմվել է 1474 արձանագրություն, իսկ նախորդ տարի նույն ժամանակահատվածում այս իրավախախտման վերաբերյալ որևէ արձանագրություն չէր կազմվել։ Հուլիսի 7-ից նոյեմբերի 28-ը պարեկները բացահայտել են հանցագործության 346 դեպք, հայտնաբերել են քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներով 34 հետախուզվողի, տարբեր կասկածանքներով ոստիկանության բաժիններ են բերել 577 անձի։ Պարեկային ծառայությունում բացառված է կոռուպցիոն որևէ դրսևորում։ Հուլիսի 7-ից մինչ օրս պարեկները կաշառք առաջարկելու կասկածանքով ոստիկանության տարածքային բաժիններ են բերման ենթարկել մի քանի անձի, ինչից հետո փաստերի առթիվ նախապատրաստվել են նյութեր ու սկսվել է քրեա իրավական գործընթաց։ Սրան զուգահեռ պարեկները առավոտյան եւ երեկոյան ժամերին մայրաքաղաքի բանուկ խաչմերուկներում ու փողոցներում իրականացնում են հատուկ ծառայություն խցանումներ թույլ չտալու համար։ Բոլոր պարեկները վերապատրաստված են նաեւ անհրաժեշտության դեպքում առաջին օգնություն ցույց տալու համար։ Այս ամիսների ընթացքում նրանք բազմաթիվ քաղաքացիների տրամադրել են առաջին օգնություն, մինչ տապօգնության հասնելը։ Իրավախախտումներ հայտնաբերելու, հանցագործությունները կանխելու ու բացահայտելու նպատակով մի քանի ամսում պարեկները մայրաքաղաքում բազմիցս իրականացրել են նաև ուժեղացված ծառայություններ, որոնք կրում են շարունակական բնույթ։ Ներկայացվածը պարեկային ծառայության շուրջ 4 ամսվա աշխատանքի համառոտ նկարագիրներ, խոսուն են թվերն ու վիճակագրությունը։ Շարունակում ենք թողարկումը։ Համարանիշերի գողություն, ապա նաև համացանցային հավելվածի միջոցով մեքենայատիրոջից գումարի շորթում։ Ոստիկանության եւ այլ գերատեսչությունների մի շարք միջոցառումների շնորհիվ այս մեխանիզմը թեև խիստ նվազել է, սակայն դեռ ոչ ամբողջությամբ։ Հենց նման մի դեպք են բացահայտել Վաղարշապատի ոստիկանները, հայտնաբերելով եւ առգրավելով նաեւ իրեղեն ապացույցներ։ Ոստիկանության Վաղարշապատի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Էջմիածնի Պուշկինի փողոցի մի բնակիչ մեքենաների համարանիշեր է գողանում։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո դեկտեմբերի 1-ին կասկածվողը Էջմիածնի Վազգեն առաջինի փողոցից բերման ենթարկվեց ոստիկանության Վաղարշապատի բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց մեքենաներից գողացված համարանիշեր։ Պարզվել է, որ նա պարբերաբար մեքենաներից համարանիշեր է գողացել եւ Տելեգրամի միջոցով կապ հաստատելով տերերի հետ պահանջել գումար դրանք վերադարձնելու դիմաց։ Բերման ենթարկված երիտասարդը ներկայացվել է Արմավիրի մարզային քննչական վարչություն, որտեղ դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Իսկ մեր քաղաքացիներին նման հանցամիտների ծուղակը չընկնելու համար եւս մեկ անգամ հիշեցնում ենք, որ կառավարության 2021 թվականի հուլիսի 15-ի որոշմամբ թույլատրվում է կորցրած կամ հափշտակված համարանիշերի փոխարեն տրամադրել դրանց կրկնօրինակը, ինչից հետևում է, որ մեքենաների տերերը նշված հանցավոր ոտնձգություններից այսուհետ պաշտպանված են։
Ոստիկանության պայքարը թմրամոլության եւ թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ շարունակվում է։ Նոր Նորքի ոստիկանների օպերատիվ տեսադաշտում հայտնվել էր մի տղամարդ, ըստ տեղեկության թմրամիջոց էր վաճառում։ Օպերատիվ տվյալներն իրացվեցին Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզների հետ համատեղ եւ տրամաբանական ավարտին հասան նոյեմբերի 22-ին տեղի ունեցած խուզարկությամբ։ Ոստիկանության Նոր Նորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացան, որ Երևանի Քրիստափորի փողոցում բնակվող 40-ամյա մի տղամարդ տարբեր անձանց թմրամիջոցներ է իրացնում։ Բաժնի քրեական հետախույզները համագործակցելով Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ նախ հայտնաբերեցին ու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին մի քանի տղամարդու։ Բերման ենթարկվածներն ու նրանցից մեկի մեքենան խուզարկվեցին։ Հայտնաբերվեցին տարբեր տեսակի թմրամիջոցների նմանվող զանգվածներ, այդ թվում հերոինի ու մարիխուանայի, ինչպես եւ տարբեր տեսակի դեղահաբեր, սպիտակ հեղուկով սրվակ, ներարկիչ եւ այլն։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ բերման ենթարկված տղամարդիկ թմրամիջոցները ձեռք են բերել Նոր Նորքի քրեական հետախույզների օպերատիվ տեսադաշտում հայտնված Երևանի Քրիստափորի փողոցում բնակվող 40-ամյա տղամարդուց։ Վերջինս եւս հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց բաժին, նա ձերբակալվեց։ Հարուցված քրեական գործի շրջանակներում նոյեմբերի 22-ին դատարանի որոշմամբ խուզարկվեց նրա բնակարանը։ Հայտնաբերվեցին մեթադոնային լուծույթ գրառմամբ տարա, կանեփի սերմեր, տարբեր տեսակի դեղահաբեր, կաթուցիչներ, մարիխուանայի նմանվող զանգված եւ այլն։ Հայտնաբերվածը փաթեթավորվեց դատաքիմիական փորձաքննության ուղարկելու համար։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։ 2021 թվականի նոյեմբերի 29-ից ճանապարհային ոստիկանություն ներկայացվող դիմումները, գանգատները, բողոքները կամ հարցումները էլեկտրոնային եղանակով ճանապարհային ոստիկանություն կարող են ներկայացվել էլեկտրոնային հարցումների միասնական հարթակի e-request.am կայքի միջոցով։ 2021 թվականի նոյեմբերի 29-ից ճանապարհային ոստիկանության այս էլեկտրոնային հասցեն անհասանելի է լինելու ներկայացվող դիմումների, գանգատների, բողոքների կամ հարցումների համար։